Գրել էինք, որ Փաշինյանը որոշել է կրկին ռևերանսներ անել Ռուսաստանին, որի դիրքերն այսօր ամրապնդվում են։ Դրանով են պայմանավորված Եվրաքվեի նախագիծը 2 ամսով հետաձգելը եւ ՌԴ-ին ուղղված վերամերձեցման քայլերը, մասնավորապես միջգերատեսչական հարաբերությունները վերականգնելու հրահանգը։ Սակայն ՌԴ-ում չեն հավատում Փաշինյանի անկեղծությանը եւ Ռուսաստանի Դաշնային ժողովի Դաշնության խորհրդի նախագահ Վալենտինա Մատվիենկոյի այցի հետաձգումը ըստ լուրերի պայմանավորված է նրանով, որ ստուգեն Փաշինյանի գործողությունների անկեղծությունը եւ հասկանան, ինչպես են շարունակում համագործակցությունը ՀՀ հեղեղուկ իշխանությունների հետ։ Մատվիենկոն ըստ նախնական պայմանավորվածության պետք է ժամաներ փետրվարի վերջին, մինչդեռ ասվեց, որ հունիսի 5-ից 6-ը կգա։ ՌԴ-ում սպասում են տեսնեն Փաշինյանը կմասնակցի մայիսի 9-ին Կարմիր հրապարակի միջոցառումներին։ Իշխանական աղբյուրները կասկած չունեն, որ կմասնակցի։ 2023-ին էլ է մասնակցել, 24-ի մայիսի 8-ին էլ ԵԱՏՄ գագաթնաժողովին մասնակցեց ու վերադարձավ։ Մինչ Մատվիենկոյի ժամանումը Ալեն Սիմոնյանը կմեկնի ՌԴ ապրիլի 17-ից 18-ին ԱՊՀ վեհաժողովի հաղթանակի 81-ի նվիրված նիստին մասնակցելու։ Տեղեկություններ կան, որ բանակցում են նաև Պետդումայի նախագահ Վոլոդինին Հայաստան բերելու շուրջ։ Մինչև մայիս Կապանում կբացվի նաև ՌԴ հյուպատոսությունը։ Փաշինյանը հրահանգել է թիմին ոչ մի կերպ չխառնվել ՀՀ երկրորդ եւ երրորդ նախագահների թիմերի միջև շաբաթներ ձգվող լեզվակռվին։ Առաջարկել է թուլանալ եւ հաճույք ստանալ, թե ինչպես են իրենց հակառակորդներն իրար միս կրծում։ Թիմում զարմացել են, երբ տեսել են նրա արձագանքն այդ վեճին։ Նա ասել է, որ իրեն ոչ ոք իշխանության չի բերել։ 2018-ի ժողովրդական ոչ բռնի թավշահեղափոխությունը իշխանության է բերել ժողովրդին, իսկ ինքը ժողովրդի իշխանության տեղապահն է եւ ժողովուրդն իրեն մեկ ուրիշով կփոխարինի, երբ ցանկանա։ Ինչու է Փաշինյանը խախտել իր իսկ որոշումը եւ միջամտել նախկին նախագահների վեճին։ ՔՊ մեր աղբյուրի կարծիքով Փաշինյանը Գյումրի կատարած անփառունակ այցից հետո հավանաբար այնքան է մտահոգվել իշխանության վարկանիշով, որ պատրաստ է ամեն գործիք օգտագործել այդ ընտրություններում հաղթելու համար։ Եվ վստահ է, որ նորից աշխատելու է նախկինների դեմ ատելություն հրահրելու մեթոդը, կիչեցնի Սերժ Սարգսյանին ու Ռոբերտ Քոչարյանին, գուցե Գյումրիում ՔՊ-ն հաղթի։ Նիկոլ Փաշինյանը երեկ ֆեյսբուքյան էջում կարճ տեսանյութ տարածեց կից գրառման, որ հարցազրույց է տվել թուրքական լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Ըստ որոշ տեղեկությունների Նիկոլ Փաշինյանը խոսել է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման սահման առանձնահապայմանների բացելու մասին, ինչպես նաև ցեղասպանության ճանաչման պատմությունը վերանայելու, Մեղրիով երկաթուղային անխոչնդոտ բեռնափոխադրում ապահովելու պատրաստակամության։ Ըստ էության հաստատվում են լուրերը, որ Փաշինյանը սերտ շփումներ ունի Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ եւ պատրաստ է իր իշխանությունը պահելու դիմաց Ռուսաստանին փոխարինել Թուրքիայով։ ՔՊ-ում կարծում են, որ Միեդում ՀՀ կառավարության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանի ազատումը դրսի պահանջով է եղել։ Ուրբաթ օրը ԱԺ-ում ՔՊ ֆրակցիայի հետ հանդիպման ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ Եղիշե Կիրակոսյանին ազատել է ինքը, քանի որ դժգոհություններ ունի նրա աշխատանքից։ Այն դեպքում, որ պաշտոնապես հաղորդվել էր, թե Կիրակոսյան ազատվել է սեփական դիմումի համաձայն, եւ նման պայմանավորվածություն է ձեռք բերվել ամիսներ առաջ։ Թե պատճառը որն է եւ ինչ պայմանավորվածության համաձայն չեն մանրամասնել։ Նիկոլ Փաշինյանը եւս չի մանրամասնել փակ նիստումի դժգոհության պատճառները, սակայն խաղաղության գործընթացի մասին նրա խոսքից ՔՊ-ում եզրակացրել են, որ Կիրակոսյանի ազատման պահանջը գուցե դրել է Ադրբեջանը։ Բանն այն է, որ Կիրակոսյանի հրաժարականի մասին տեղեկություններ կային նաև ամիսներ առաջ։ Նա է ներկայացնում Բաքվի դեմ Երևանի հայցերը մարդու իրավունքների եվրոպական եւ ՄԱԿ-ի արդարադատության դատարաններում։ Նա այդ պաշտոնը զբաղեցնում է 2018-ից եւ անձամբ դեմ է միջազգային հայցերը հետ կանչելուն, իսկ դա խաղաղության պայմանագրի չհամաձայնեցված կետերից է։ Փաշինյանն արդեն հայտարարել է, որ փոխադարձության սկզբունքով դեմ չի այդ լուծմանը, մինչդեռ Եղիշե Կիրակոսյանն իր հարցազրույցներում էլ չի թաքցրել վերաբերմունքը։ Ասել է, որ իրավական վեճերը չեն կարող խանգարել խաղաղության գործընթացին։ Փակ հանդիպման ժամանակ Փաշինյանն ասել է նաև, որ խաղաղության գործընթացում դրական տեղաշարժ չկա։ Ադրբեջանը շարունակում է պնդել բոլոր պահանջները, եթե չկատարեն, ռազմական ճանապարհով կհասնի Բաղձալի միջանցքին։ Հավանաբար Ադրբեջանը վստահ է եղել, որ Կիրակոսյանը միջազգային ատյաններում կշարունակի իր դեմ աշխատել եւ նրան հեռացնելու պահանջ է դրել։